Սամոնակոն է փոքրիկ պետություն հարավային Եվրոպայում, Ֆրանսիայի հարավարևելքում, միջերկրական ծովի ափին, որը համարվում է աշխարհի լավագույն հանգստավայրերից մեկը։ Մոնակոն ոչ միայն տեղացիների, այլև աշխարհի միլիոնավոր զբոսաշրջիկների սիրելի վայրերից է, որտեղ տարբեր պետությունների քաղաքացիներն ու տարբեր ազգերի ներկայացուցիչները աշխատում են, հանգստանում են և վայելում են կյանքը առանց թշնամանքի, առանց վիրավորանքի, առանց սև ու սպիտակ բաժանարար գծերի։ Մոնակոն թերևս լավագույն օրինակը կարող է դառնալ Հայաստանի, մասնավորապես Երևանի և այլ բնակավայրերի համար։ Հայաստանն իր տեսարժան վայրերով, զվարճանքի օբյեկտներով, հանգստի և այլ ծառայությունների կենտրոններով թերևս կարող էր չզիջել, ինչ որ առումով նաև չի էլ զիջում Մոնակոյին։ Սակայն որն է գլխավոր տարբերությունը Հայաստանի և մյուս երկրների, մասնավորապես Մոնակոյի դեպքում։ Հայաստանում վերջին տարիներին մարդիկ հեռացել են կյանքից, հեռացել են զվարճանքից, հեռացել են միմյանցից։ Բնականաբար սա ունի իր օբյեկտիվ պատճառները, պատերազմը և անվտանգության խնդիրները, սակայն կա նաև մյուս պատճառը, որը թերևս զուրկ է բոլոր տեսակի մարդկային դրամաբանությունից։ Հայաստանում մարդիկ վերջին տարիներին չարացել են, շատացել է ատելությունը, թշնամանքը միմյանց հանդեպ։ Ժպտալու, կյանքը վայելելու, ընտանիքով, ընկերներով հանգստանալու փոխարեն Հայաստանում գերադասում են թշնամանքն ու հայհոյանքը, գերադասում են քաղաքական գզմրտոցը և ատելությունը։ Այս իրավիճակը բնականաբար չի կարող նպաստել հասարակության զարգացմանը, հասարակության առողջացմանը։ Ավելին, այս մթնոլորտն ընդհանուր առմամբ ազդում է նաև երկրի զարգացման և բարեկեցության վրա։ Այո, այսօր Հայաստանը բազմաթիվ մարտահրավերներ ունի, սակայն դրանք հնարավոր է լուծել, եթե կա համերաշխ առողջ հասարակություն, եթե չկա թշնամանք մեկը մյուսի հանդեպ ու չկա ատելություն։ Փոքր պետություններում հնարավոր է համերաշխություն կառուցել, հնարավոր է մարդկանց վերադարձնել ժպիտը և վերացնել թշնամանքը, և դա շատ դեպքում կախված է յուրաքանչյուր անհատից։ Հայաստանն էլ կարող է դառնալ յուրօրինակ Մոնակո հարավային Կովկասում, որտեղ մարդկանց ժպիտն ու համերաշխությունը միշտ կհաղթի թշնամանքին ու ատելությանը։ Սրա համար ուղղակի պետք է մի պահ կանգ առնել, մի կողմ թողնել թշնամանքն ու ատելությունը և ուղղակի ապրել միմյանց հարգելով։